զինվորականին լինելով հանդերձ ոչ զինվորականի նշանակում ինչպես կնա դու։ Ուրեմն պաշտոնական նախարարը դա քաղաքական պաշտոնն է։ Այսինքն այնտեղ զինվորական հիմնականում պաշտոն պետք է ունենա գլխավոր շտաբի պետը։ Գլխավոր շտաբի պետն էլ զինվորականն է։ Քաղաքական թիմից է, պետք է նշանակվեր քաղաքական թիմից մեկը մեկը։ Սուրեն Պապուգյանը ինքը իրան արդարացրել է, 3 տարում ենք տեսել ենք, որտեղ որ ինքը աշխատել է, ինքը իրան արդարացրել է, շատ նորմալ մենեջեր է ինքը, կարելի ասել։ Իսկ պաշտպանության նախարարը ինքը հենց այդ գործողությունը պետք է կատարի, ինքը ձեռք բերի, ամեն ինչը հատկացնի բանակին։ Հեսա իրա։ Ձեր դիմակիցներից մեկը ասում է, որ օրինակի տարբերություն Արշակ Կարապետյանի, որ կաշկանդվածություն ունի ռուս գեներալիտետից, Սուրեն Պապիկյանը այդ կաշկանդվածությունը կարող է չունենալ։ Դուք էլ եք նույն կարծիքի։ Իհարկե, Ռուսաստանը մի այլ պետություն է, մենք ուրիշ պետություն ենք, դրա համար թե բոլորը խոսան հավասարի նման, ոչ թե մենք ասենք Ռուսաստանի հետ, որ խոսում ենք որոշակի, ասենք հանդիպումների ժամանակ, այնպես պատկերա, որ մենք իրենց ենթական ենք, բայց այդպես չպետք լինի։ Պետք է հավասարի հետ խոսալ։ Մենք դաշնակից պետություններ ենք, ուրեմն մենք պետք է պահենք մեզ հավասարի նման։ Այսինքն նախկին նախարարների դեպքում, Վաղար Շաքարությունյանի եւ Արշակ Կարապետյանի դեպքում այդ խնդիրը կա։ Ես կրկնում եմ, մենք պետք է պահենք մեզ հավասարի նման։ Շնորհակալ։ Կներեք, էլի ես այլ հարցերել ունեի, պարոն Մելքոնյան։